Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան և ասա «ստորագրում եմ»։ Բաքսի ուրեմն իցյալ, փոխարինեք ձեր 520 բաքսի էկոչորսես կես ժամանակակից կացայով։ Մանրամասները easyarsystem.com